Սկսել են ազատել, թողնել, հիմա կամաց-կամաց բոլորն էլ դուրս են գալիս, բայց հատկանշական այն է, որ որոշակի իմաստով մեր բոլոր ակտիվիստներին, մեր բոլոր համակիրներին, աջակիցներին հետևյալ կերպով են ասել, որ չփորձեք մյուս անգամ որևէ բան անել, փորձել են վախեցնել, փորձել են ինչ-որ կերպով իրենց բնութագրման կանխարգելել և այսպիսի մի խոսքով անկարգությունների մասին են հարցրել, որի վրա անկարգություններ պիտի անեք, ամենամեծ անկարգությունը իրենք են անողը, բնականաբար, և այս ճանապարհով բոլորին էլ փորձել են ճնշել կամ վախեցնել կամ որոշակի իմաստով սպառնալ, որ որևէ կերպով փորձ չանեն պայքարի մեջ լինելու։ Բոլորն են արձակվել, թե բոլորը չէ, հերթով դուրս են գալիս, մի քանի հոգի երևի մնացել են, հիմա փորձում ենք ճշտել։ Քիչ առաջ նաև տեղեկություն ստացանք, որ վստահ եմ, որ պարոն Դանիելյանը ասել է այս մասին, Վիկտոր Մնացականյանին և Թելման Թադևոսյանին էլ էին հրավիրել, բերման ենթարկել մեր պայքարի աջակիցներ տարբեր տեղերով, ոմանց տնից են տարել, ոմանց մեքենա վարելուց են տարել և այսպես շարունակ։ Հավանաբար իրենք որոշակիորեն ուզում են այս ճանապարհով մեր պայքարի համակիրներին, աջակիցներին, մասնակիցներին զգուշացումներ անել, իրենց պատկերացմամբ զգուշացում կամ սպառնալ, որպեսզի դուրս գան այս պայքարից, բայց իրենք սխալվել են, որովհետև այս մարդիկ ճշմարտության համար են պայքարում, պետության համար են պայքարում և ոչ թե իրենց անձնական շահերի, ոչ թե որևէ տնտեսական կամ անձնական շահ հետապնդելով։ Ամեն դեպքում քաղաքում ոստիկանական հոծ բազմություն կա տարբեր հատվածներում, ինչի են սպասում ոստիկանները։ Դե երևի հրահանգ են ստացել վախները ծնկների մեջ կոչված պաշտպանելու չարիքի իշխանությունը։ Ես ևս մեկ անգամ ուզում եմ շեշտել, խոսքս ուղիղ ոստիկանապետին եմ ասում, ուղիղ, պարոն Արամ Ղազարյան, քեզ եմ ասում։ Ես հիմա ոչ մի փակագիծ չեմ բացելու, բայց ասում, խոսքս ուղղում եմ քեզ, դեռևս բարի մտքով։ Ինքդ քեզ հաշիվ տուր, ու մեզ ծառայ, մնացածը հետո։ Ես ուզում եմ ձեզ հատկապես շնորհակալություն հայտնել բոլորիդ, Զարուհի ջան, ձեզ, Փայլակ ջան, ձեզ, Մերի ջան, ձեզ, մեր Անին, որ այստեղ չգնաց, և բոլոր լրատվամիջոցներին, ձեր ղեկավարությանը, մեր օպերատորներին, Արևիտակ այսքան մնալու համար, ձեր պայքարի համար եմ շնորհակալ։ Դուք միշտ ասում եմ, ոչ միայն լրագրող եք, ոչ միայն պարզապես տեղեկություն փոխանցող եք, այլև սրտով, հոգով պայքարող մարդիկ եք։ Աստված օրհնի ձեզ, շնորհակալություն բոլորին։ Եթե որևէ հավելյալ բան զարգացումներ կլինեն, անպայման կասեմ։ Շնորհակալություն բոլորին։ Էս ինչ լավ սեղան եք սարքել այստեղ։ Այսքան ժամանակ այստեղ ենք մտնել, չէ խնդրել։ Այո, Արաս ջան, բարի օր։ Լավ եք, Աստված պահապան, ո՞նց եք։ Լավ, Ալո, Ասպան ջան։ Այս թաղում մի օր եկեք, են գլխից բռնած։ Ուղղակի մարդկանց հարցրեք, ասեք, ինչ է ձեր կարծիքը չարիքի իշխանության նկատմամբ, տեսեք ինչեր կասեն։ Պարզապես։ Հարցրեք, կտեսնեք։ Եվ էլ ավելի կհամոզվեք, որ այս մարդը իր ամբողջ խմբակով որևէ վավերականություն, իրենց լեզվով ասած լեգիտիմություն չունի մեր երկրում, պարզապես իր բռնապետական
Հանության, այսպես ասած, ջանքերով ինքն իրեն մի կերպ պարանի վրա պահում է, բայց երկար չի տևելու դա։ Չի տևելու ուղղակի։ Սա է դրա վկայությունն է։ Ես նաև ուզում եմ առիթից օգտվելով մեր գնահատանքն ու շնորհակալությունը հայտնել մեր բոլոր այս պայքարի մեջ գտնվող բոլոր մեր հրաշալի մարդկանց, ովքեր խրոխտ կերպով կանգնած որևէ ձևով ոչ ընկճվել են, ոչ նեղվել են, որևէ բան եւ հստակ վկայություններ են տվել իրենց մասին եւ իրենց պայքարի մասին, որի համար շատ ուրախ եմ, ողջույն բոլորիդ։ Ամեն դեպքում հիասթափողներ են եղել Սրբազան հայր Ինչից։ պայքարից։ Իրենք Երկարատև արդյունքներ չտեսնել։ Ովքեր հիասթափվել են, իրենք իրենցից են հիասթափվել։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև հիասթափվածներին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել այս պահին մեզ աջակցողներին, բոլորին, չաջակցողներին էլ իր հերթին, բոլորին։ Շնորհակալություն։